Հաղորդությունը կորիզնե երկրի կարգախոսը, որթե գրած կորիզ 2022 կրթական երեկոն արդեն պատմություն է։ Կորիզը համադպրոցական մրցույթ է, որը հեղինակել է կրթության ոլորտում ավելի քան 13 տարվա փորձ ունեցող դասարան կրթական ծրագրի թիմը։ Կորիզ համադպրոցական կրթական շարժումը մի տանիքի տակ էր համախմբել Հայաստանի տարբեր մարզերի ու Արցախի շուրջ 2000 աշակերտների, ուսուցիչների, ծնողների ու կրթական դեսպանների։ Կորիզի գլխավոր նպատակն է խրախուսել աշակերտների կրթվելու մղումը, մեծարելով այդ ճանապարհի նրանց գլխավոր առաջնորդին՝ ուսուցչին։ Կորիզը դա մրցանակ չէ, կորիզը դա պատասխանատվություն, կորիզը դա պարտավորություն է, որպեսզի մեզնից յուրաքանչյուրը հետայսու ոգեշնչի և ոգևորի բոլոր մնացածներին ու վարակի կրթության կարևորությունը։ Սա է կորիզի գլխավոր նպատակը։ Ըստ Սուրեն Ալոյանի, առաջին տարվանից հետո ուսուցիչների ու աշակերտների արձագանքն ահռելի էր։ Նախորդ տարվա համեմատ այս տարվա մասնակիցների թիվը գրեթե կրկնապատկվել է և ամեն տարի գնալով ավելանում է։ Կորիզ համադպրոցական մրցույթին մասնակցել են Հայաստանի և Արցախի շուրջ 800 հանրակրթական դպրոցների 11,000 աշակերտ և ուսուցիչ։ Սրան զուգահեռ կորիզը նպատակ ունի ընդլայնել իր աշխարհագրությունը և ընդգրկել նաև Սփյուռքի աշակերտներին ու ուսուցիչներին։ Կորիզը 3 ճանապարհային կարգեզում ընդհատակում է։ Առաջին նպատակը դա ուսուցչի հեղինակությունը բարձրացնելն է, մեծանալն է և աշակերտի սովորելու մղումը մեղմանալու մղումը գնալու։ Երկրորդ նպատակը կարողանալ արդեն ուսուցչի տնտեսության մեջ ընդգրկելով արդեն նաև Սփյուռքին և նաև Սփյուռքի աշակերտներին և Եվ երրորդ նպատակը դա կարողանալ ուսուցչի դիտելիքները և ուսուցիչների մեջ Մաթեմատիկայի ուսուցչուհին, որը կորիզում ներկայացնում է իր աշակերտուհուն, մեծ ոգևորությամբ հետևում է իրենց աշակերտների հաջողություններին։ Նախև առաջ կարևորվում է կրթությունը։ Բոլոր սովորողները հասկանում են, որ կարելի է սովորել, ունենալ լավ արդյունքներ, մասնակցել նման հրաշալի միջոցառումների, պարգևատրվել, դա չէ, որ շատ կարևոր է խրախուսումը երեխաների, սա հրաշալի միջավայր է և հուսով եմ, վստահ եմ, կարելի ասել, որ սա լինելու է վարակիչ բոլոր դպրոցների համար և գնալով կորիզի մասնակիցները շատանալու են, մրցանակները ավելի լավն են լինելու և արդյունքում մեր կրթությունը վերջապես հաղթահարելու է, շատ բարձունքներ են ունենալու։ Նախորդ տարվա կորիզի մասնակիցները կատարելագործել են իրենց դիրքերը, հասկացել են, թե ինչքան կարևորված կարող են լինել և ինչ ուշադրության են արժանանում կրթված լինելու և լավ սովորելու պարագայում։ Ըստ տարի առաջին փուլում 3-րդ տեղն էի, 2-րդ փուլում ավելի քիչ էի, բայց մեկը շատ տպավորված էր։ Շատ լավ տպավորություններ ստացա մասնակցությունից, նոր գիտելիքներ ձեռք բերեցի, ու ստուգեցի իմ գիտելիքները։ 12-րդ դասարանցի Աշոտն արդեն երկրորդ անգամ է մասնակցում մրցույթին։ Առաջին անգամ ուսուցչի խորհրդով մասնակցեց կորիզին, և ինչպես նախորդ տարի, այս անգամ ևս լավագույն տասնեյակում էր։ Երկրորդ անգամ արդեն ընկերների ոգևորությունը նրան բերեց այստեղ։ Առաջին տարում դե փորձ չունեի, չգիտեի թե ինչ կարող է լինել, ընդհանրապես գիտեի, որ կորիզը լինելու է ինտելեկտուալ մրցույթ, իսկ երկրորդում արդեն հստակ գիտեի, թե ինչ կարող են լինել, և արդեն լավ էի պատրաստվում։ Ըստ Հրազդանի Խաչատուր Աբովյանի անվան դպրոցի տնորենի, իրենց մասնակից աշակերտների թիվը նախորդ տարվա համեմատ բավականին ավելացել է։ Նաև կրթության որակն է բարձրացել։ Հինգերորդ դասարանցի Սուրեն Գյագյունցը հեռավոր սահմանամերջ տեղգյուղից է։ Նա երկար ճանապարհ էր կտրել հասնելու կորիզի եզրափակիչ երեկոյին և արժանանալով առաջին մրցանակին անկեղծանում է։ Չէր տխրի, եթե առաջին պատվավոր տեղը չզբաղեցներ։ Մրցանակակիրը մտածում էր, որ երկում տիրող իրավիճակը կխանգարեր կորիզի կայանալուն, բայց շատ ուրախ է, որ այդպես չեղավ։ Ցանկանայի, որ չտխրեն և պայքարեն ու չհանձնվեն։ Եթե նույնիսկ չկարողանան հասնել եզրափակիչ փուլ, փորձել ամեն դեպքում արտադրել։ Սուրենի մայրը հուզմունքով ու հպարտությամբ է խոսում որդու հաղթանակի մասին, նշելով, որ չնայած տղան աշխատասերը սպասելի էր, բայց միևնույն ժամանակ անակնկալ։ Մենք կորիզական ենք դրա առաջին քայլից, կորիզը հետենք հենց առաջին քայլից։ Առաջին տղա դեռևս անցած տարի էր, առաջին հորիզոնականում մենք կորիզի հետ
ապրում ես, դրանում են քայլի հետ առաջ։ Որպես ուսուցիչ չեմ կարևորում եմ կորիզի դերը, գրակոցներից հետո սպասել եմ, որ պետք է հետաձգվի, կարող է հետաձգվի կորիզը, բայց ապրել կազմակերպիչները։ Հայաստանի բնակչության միայն 1%-ը, 30,000-ը կազմում են ուսուցիչները, եւ այդ 1%-ի ուսերին է դրված ամբողջ քաղաքակրթության ձևավորումը, եւ ուսուցիչն է կանգնած երկրի զարգացման առանցքում։ Ուսերի կոչով դիմել Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիներին, երբ հայտնվում ես դժվարության մեջ, միակ ճանապարհ այդ ամենից դուրս գալու, այլ ավելի շատ աշխատել, այլ ավելի շատ նվիրել։ Իսկ այդ ամեն ինչի հիմքում կրթությունը, որովհետև կրթությունը կորիզն է մեր երկրում։ Եվ ես կուզենայի, որպեսզի մենք բոլորով միասին կենտրոնանայինք և առաջավորենք կրթության գործը։ Մասնակից 825 դպրոցի լավագույն արդյունքներ ունեցող շուրջ 80 աշակերտ, ինչպես նաև նրանց ուսուցիչներն ու տնօրենները պարգևատրվեցին բազմաթիվ արժեքավոր և խրախուսական մրցանակներով։ Եվ այսպիսով, սիրելի աշակերտ, միացիր կորիզ կրթական շարժմանը և առաջավարիր կրթական ռիթմը։